Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ մեդիահաբի հարգելի հետևորդներ, այսօր մեդիա անալիտիկ հաղորդման հյուրն է քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Խաչիկ Գալստյանը։ Բարև ձեզ, պարոն Գալստյան։ Բարի օր։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Գալստյան, սկսենք այն իրադարձությունից, որը կոչվում է քաղաքականություն, համենայն դեպս իշխող ուժը դա անվանում է քաղաքականություն, եւ դրա դրսևորումները մենք արդեն տեսնում ենք տևական ժամանակ է ազգային ժողովում եւ քանի գնում է ստանում է իր հանգուցալուծումը ել ավելի բառը ընտրեմ այլասերված ձևով։ Այսօր ԿՊԱ-ական Արթուր Հովհաննիսյանը ազգային ժողովում խմբակցությունների ճեպազրույցի ժամանակ բառացիորեն հայտարարեց, որ այո, վենդետա լինելու է եւ ընդդիմադիրները, ընդդիմությունը պետք է դադարի քաղաքականապես գոյություն ունենալ։ Սա է, ասում է մարդ, որը ժողովրդավարության բաստիոնը թմբկահարում է որպես Հայաստանի ամենախոշորագույն ձեռքբերումներից մեկը։ Հիմա, որքանով են հարիր վենդետան քաղաքական, նույնիսկ եթե անունը դնեն քաղաքական, վենդետան ընդդիմությանը քաղաքական դաշտից վերացնելը եւ ժողովրդավարության բաստիոնը։ Տեսեք, նախ շնորհակալություն, ինչպես ասացի, հրավերի համար, այդպիսի մտքի գոհարներ արտաբերողները ընդհանրապես եթե ժամանակին, երբ որ իրենց ուսանողական տարիների ժամանակահատվածն էր եւ իրենք պետք է կրթվեին հենց այն ժամանակներում, այլ ոչ թե իշխանությունը ստանալուց հետո փորձեին կրթությունը նորաձև արշավներ անել, նրանք սովորական քաղաքագիտության յուրաքանչյուր դասակիր եթե բացած լինեին, այնտեղ սևով սպիտակի վրա գրված է, որ քաղաքականությունը կամ քաղաքական համակարգը ունի երկու բաղադրատար՝ իշխանություն եւ ընդդիմություն։ Երբ որ դու կոչ ես անում կամ կարծում ես, որ պետք է քաղաքականապես վերացնես ընդդիմությանը, դա նշանակում է, որ դու ունենում ես պետություն, որի ոտքերը կտրված են, որովհետև չի կարող լինել։ Այդպիսի պետություն կարող է լինել, ես չեմ բացառում, տոտալիտար պետությունները ոչ վաղ անցյալի։ Նրանք որտեղ պաշտոնապես բացակայել է ընդդիմությունը որպես ինստիտուտ, այդպիսի համակարգեր են ունեցել են, բայց այդպիսի համակարգերը իրենք ցույց են տվել իրենց անարդյունավետությունը, մարդու իրավունքների հետ ոչ կապակցվածությունը, ժողովրդավարության հետ ոչ կապակցվածությունը, հետեւաբար, երբ որ մարդիկ, ովքեր հավակնում են կամ իրենց պատկերացմամբ իրենք ժողովրդավարության նոր շունչ են հաղորդել աշխարհին, հեղափոխականներ էին, որոնք հունական դեմոկրատիայի հին ավանդույթները բերեցին եւ նորօրյա ագորա սարքեցին մեր երկիրը, իդեպ ագորա բառի այլասերված տարբերակը ախորն է։ Եվ ախորի վերածեցին մեր հանրապետությունը, մեր երկիրը ազգային ժողովը, այդ մարդիկ են, որ այսօր ուղղակի օժտված են բացարձակ իշխանությամբ եւ այդ ամբարտավան ինքնավստահությամբ թույլ են տալիս իրենց այդպիսի մտքի գոհարներ։ Իսկ ինչ վերաբերում է վենդետային, գիտեք ինչ, բնության մեջ ամեն ինչ բումերանգի էֆեկտով է, չէ՞։ Իհարկե։ Ասեցիք վենդետա, կստանաք վենդետա։ Քարոզեցիք ատելություն, ստանում եք ատելություն, սփռեցիք մահվան մշակույթ, տարածեցիք, այդ մահվան մշակույթի զոհ եք դառնալու, դա բնության օրենք է։ Բայց ոնց որ դիմակները աստիճանաբար վայր ենք դնում եւ այլևս ժողովրդավարություն, խոսքի ազատություն, մարդու իրավունքներ, ոնց որ դառնում են ավելորդ ինչ որ արտահայտություններ, որովհետեւ նրանք մսխել են դա սպառել։ 7 տարի ասում ես, 7 տարի շատ լուրջ ժամանակահատված է քաղաքական առումով։ Մենք ընդունում ենք, որ քաղաքականությունն էլ ունի իր ժամանակի տեմպը։ Քաղաքականության ժամանակները չափվում են ընտրական գործընթացներով, նայած թե որ քաղաքական համակարգում ինչ տեմպ է տրված, հա։ Պատահական չէ, որ նույն ժողովրդավարության հայտնի սկզբունքը 2 ժամկետ է սահմանում։ Օրինակ նախագահական հանրապետությունների դեպքում 2 ժամկետը ժամանակվա պաշտոնավորելու են սահմանն է, որով որոշվում է տվյալ պաշտոնյայի, տվյալ քաղաքական ուժի իշխանության ղեկի մնալը։ Սրանք մոտեցել են այդ շեմին արդեն ու փաստացի այդ ժամանակն էլ է սրանց համար սպառված։ Դրա համար ժողովրդավարության այն էյֆորիան, որ կար 18 թվականին մսխվեց, ժողովրդական աջակցությունը իրենց համար բացակայում է, մնում է մեկ գործոն վախ, տերոր, ահաբեկչություն։ Ու հենց համբալն էր Նիկոլ Փաշինյանի համբալը, այն մեկնարկներ, գլադիատորական մարտերի մեկնարկներ, որը տրվեց ազգային ժողովում, որովհետև դրանից հետո ԿՊԱ-ականները այդ համբալը գեներացրեցին, արդարացրեցին Փաշինյանին, կարեցին Փաշինյանի
ամբողջ Փաշինյանի վրայով եւ դրան հետևեցին արդեն գործողություններ, որոնք նույնիսկ տեղավորվում են, կարծում եմ կհամաձայնվեք որպես քաղաքագիտության պրոֆեսոր, նույնիսկ քաղաքական տգիտության մեջ, որովհետեւ երբ որ Նիկոլ Փաշինյանը սահմանում է այդ իր չարաբաստիկ խաղաղության խաչմերուկում ու հայտարարում է, որ թուրքը ինձ համար վիրավորական չէ, անկյունակարային է դարձնում այդ ամենը, հետո հանգարց ԿՊԱ-ականները սկսում են թուրքը որպես վիրավորանք օգտագործել, այսինքն քանդում են Նիկոլ Փաշինյանի ձևավորված արտաքին քաղաքական կուրսը։ Այստեղ ինչն է կարևոր, տեսեք, քաղաքականության մեջ իշխանության այն էլ առաջին դեմքի կերպարը վարակիչը։ Ինչպիսին լինում է լիդերը էլիտան, այդպիսի մոդա, այդպիսի ոճաբանություն էլ քաղաքական դաշտում տարածվում է։ Հիշում եմ, երբ որ առաջին նախագահի իշխանության տարիներին, երրորդ հանրապետության սկզբում, մենք ունենք ինտելեկտուալ ոճի նախագահ, որը ծխամորճ էր տխում եւ խարիզմատիկ կեցվածք ուներ։ Այն ժամանակ ես ուսանող էի, իմ շատ ուսանող ընկերներ ընդօրինակում էին այդ ոճը։ Հետո ունեցանք սպորտային կազմվածով նախագահի կերպար, որը ակտիվ աշխույժ սպորտային կեցվածք էր վարում։ Այն ժամանակ բիլակներով, մուսկուլներով տղամարդկան ժամանակահատվածն եկավ։ Հետո ունեցանք ինտելեկտուալ շախմատային ոճաբանություն։ Մենք հիմա ունենք, չգիտեմ, տգետ համբալային կառավարման, ինչպես դու ասացիր, եւ այդ ոճաբանությունը մարդը, ով որ իդեպ քաղաքագիտությունն էլ սրա պատասխանը ունի, իշխանության ձգտման տարբեր նարատիվներ կան, ինչու են մարդիկ ձգտում իշխանության, ու դրանցից մեկը մանուկ հասակում ստացած հոգեբանական տրավմաներին է վերաբերում, անլիարժեքության բարդությունն է վերաբերում, ճնշվածությանն է վերաբերում։ Հիմա ում որ նկարագրում ես, ովքեր այս պահին ազգային ժողովից հոխորտում են, հոգեկենսագրական մեթոդը, փսիխոթերապևտիկը, ասում է, մի հատ տեսեք նրանց մանկությունը։ Ինչպիսի մանկություն է։ Դե հիմա այդ ճնշված պատանեկություն ունեցածների միակ երազանքը որն է, որ ճնշեն իրենց ճնշողներին, չէ։ Հիմա ստացել են իշխանություն, այդ հնարավորությունը տասնյակ հազարավոր ուժայիններ, ուժային կառույցներ, որոնք ապահովում են իրենց անվտանգությունը եւ իրենց թույլ են տալիս այդ իրենց երազած մաչոիզմի տեսքով առնական մկանները ձգելով այտենց հոխորտալ մնա եւ վենդետայի կոչեր անել, բայց հանում ես իշխանության թիկնոցը հանում ես նրանց վրայից, ավարտվում է ամեն ինչ։ Նրանք ուղղակի նույնիսկ որպես մարդ տեսակ է գորշ այդ սերի մասա, սերավադարոդի նման մի կերպար է։ Բայց ամբողջատիրությունից խոսեցինք, խոսք գնաց, նայեք, ես միշտ էլ օրինակ ես վերջերս բերում եմ Նիկոլ Փաշինյանի իրական Հայաստան գաղափարախոսությունը, որը նա մոգոնել է, այո, որպես անհատ նա իրավունք ունի ինչ-որ գաղափարախոսություն մոգոնելու, կապ չունի, որ դա ապազգային է նրա այդ մոգոնած գաղափարախոսությունը, բայց մարդու իրավունքների տեսանկյունից, այո, ինչ-որ մի գաղափարախոսություն է հեղինակել, թե ինչքան մարդ կհետևի այդ գաղափարախոսությունը, դա արդեն այլ հարց է։ Հարգելի Կարեն, համաձայն չեմ գաղափարախոսություն ձևակերպման ասեմ ինչ նկատի ունեմ, նայեք, բայց ինչ է ուզում Նիկոլ Փաշինյանը անել։ Այդ գաղափարախոսությանը իր իսկ մոգոնած, ուզում է սահմանադրական ուժ տալ, այսինքն տալ իրավական ուժ, ստացվում է հետայսու, ով ընդդիմանա Նիկոլ Փաշինյանին, ընդդիմանալու է ոչ թե Փաշինյանին, այլ հռչակվելու է սահմանադրախախտ, այո, սահմանադրախախտ, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը սահմանել է երջանկության դրույթները, ստացվում է, թե մարդը այնուամենայնիվ իրեն դժբախտ համարի, սակայն համապատասխանի Նիկոլ Փաշինյանի սահմանած այդ երջանկության դրույթներին, կրկին ավտոմատ դառնալու է սահմանադրախախտ եւ պետքա հետապնդվի արդեն ենթարկվի իրական հետապնդման։ Այդ իմ պատկերացնում դա այն ֆաշիզմի դրսևորումներն է, որը Նիկոլ Փաշինյանը իր, ինչպես ասիկ, իր այդ թիմով նախկին ծեծվածների, նախկին մերժվածների թիմով ցանկանում է արդեն ֆաշիզմ տարածել ամբողջ Հայաստանի Հանրապետությունով։ Ախ, գաղափարախոսություն կոչվում են տեսականորեն համակարգված եւ որոշակի սիստեմայի մեջ դրված գաղափարների ամբողջությունը։ Երբ որ բացում ես նրա իրական Հայաստանը կամ նրա շնորհանդեսները, ըստ էության այդպիսի մի հայտնի տեսություն կա, Դենին-Կրյուգերի էֆեկտ, երբ որ տգիտները, որոնք քիչ բան գիտեն, իսկ մարդու իմացության շրջանակը չափվում է նրա չիմացության քանակով։ Ինչքան դու քիչ բան գիտես, այնքան չիմացության հետ քո շփման տիրույթը փոքր է։ Դրա համար ավելի շատ իմացող մարդիկ ավելի կաշկանդված են ու լավ գիտեն, թե ինչքան բան չգիտեն։ Իսկ տգետը, որը կյանքում կես դասագիր կա կարդացել, չէ՞, օրինակ ինչ էր, վարչապետությունից հետո նոր նա սկսել է պատմության ինչ-որ դասագիր կարդալ, պատմության տարբեր ծալքեր ուսումնասիրել, հաշվի առնելով նրա ալարկոտ կամ այտենց զբաղ
որ ինքը խորությամբ այդ խորությունը գիտական կամ բնավորության խորությունը չունի, մակերեսային թռուցիկ, օրինակ ԿՊ վարչության նիստի ժամանակ երազների մակարդակում երազների մեկնության տեսության ժամ ունեն իրենք, հա, ոնց որ ինչքան ինձ ասել, հավաքում են առավոտները երազները պատմեն ու այդ երազների կուրսով երկրի քաղաքականությունը որոշում են, չէ՞։ Տեսեք, թե ինչքան մակերեսային կառավարման մակարդակի է մեր երկիրը հասել։ Պարզ է, որ այդ խորությունը չի կարող, եթե չունես, դու չես կարող գաղափարախոսությունը նաև ներարկես, գաղափարախոսության հայր հանդիսանալ, բայց որպես ֆյուրերիկ որպես մարդ, իդեպ լիդերների հոգեբանական հարյուրավոր կերպարների մեջ կա մի ունիկալ կերպար, ես մասնագիտության բերումով ուսումնասիրել եմ, դա փսիխոպատի կերպարն է։ Փսիխոպաթիան շատերը հոգեբանական շեղում կամ հիվանդություն են համարում, բայց ինքը լիդերության կոնկրետ տարատեսակ է, ուղղակի փսիխոպատ լիդերները իրենք ունեն նարցիզիզմ, այսինքն սեփական անձի գերարժևորում, գլոբուսը պտտվում է իր շուրջը։ Արդյոք այդպիսին է երկրի ներկայիս ղեկավար հորժորջվածը, իհարկե այդպիսին է, որովհետև նրա շուրջ էր 18 թվականին ինքը համաշխարհային հեղափոխության հայր էր, չէ՞ իրեն հռչակում։ Ինքը իրեն Մանդելայի, Գանդիի հետ էր հանդիպում եւ այլն համաշխարհային Քրիստոսի հետ էր համեմատում։ Դե Քրիստոսի հետ անալոգիաները դրանք կարծեմ նաև տեխնոլոգիական PR-շիկների նորամուծություններն են, մերօրյա փրկիչը կամ Իջևան մոլորակից իջած փրկիչը, նույնիսկ գրքեր են նվիրվել, այդ գրքերից մեկը ինձ է ասել նաև այնպես, որ այդ անձի պաշտամունքը, որը իրականում ձևավորվում է այդպիսի թերարժեքության բարդություններ ունեցող անձանց շուրջ, որոնք իրենց օրենքից վեր են դասում, իրենք իրենց իրավունք են վերապահում աշխարհի ամենահնագույն ազգերից մեկի ճակատագիր այսօր որոշել, այսօր հային համոզել, որ ժամանակակից հայ, դու սխալ ես ապրել, դու քո ինքնությունը չգիտես, դու չգիտես քո արժեքները, դու սխալ պատմական հիշողություն ունես, դու պատմությունը կամ քո հերոսները, դրանք ամենևին էլ այն հերոսները չեն, այ մենք գիտենք իրական հերոսի տեզը, մեր իրական հերոսը կամ իրենց իրական հերոսը դա գործ տվողն է, իրական հերոսը դա հարկատուն է, իրական հերոսը քեֆանողն է, գինու փառատոնի մասնակցողն է, կամ այդ ֆանտաստիկ հանճարեղ միտքը, ես հպարտ եմ իմ պարտությամբ։ Այսինքն մարդը այնպիսի կենթանի է, որը կարող է արդարացնել աշխարհի ամենավատ արարքները։ Եվ հանիր մարդուց բարոյականությունը, ըստ Արիստոտելի, մարդը դառնում է աշխարհի ամենագիշատիչ էակը։ Սրանք բարոյական զուրկ են, սրանք բարոյազուրկ են։ Դրա համար սրանք ամենագիշատիչ տեսակն են այսօր հայի երբևիցե գոյություն ունեցող։ Պարոն Գալստյան, բացի նարցիսիզմից, Նիկոլ Փաշինյանին, քանի որ ես բավականին լավ ճանաչում եմ անձնապես, Նիկոլ Փաշինյանը ողբերգությունը, թե դժբախտությունը, թե ուրախությունը, հանգամանքներն է։ Նիկոլ Փաշինյանը տառապում է նաև անձի երկտությամբ։ Թե որտեղ է ծնվել այդպիսի տեսակ։ Անձի երկտությամբ։ Նիկոլ Փաշինյանը տառապում է նաև անձի երկտությամբ։ Նա միջազգային հարաբերություններում այլ վարք ունի հեռուստաէկրանների առաջ միանգամայն այլ վարք ունի Ալիևի ու Էրդողանի հետ հանդիպումներում միանգամայն այլ ընդդիմադիրների հետ հանդիպմանը միանգամայն այլ։ Նայեք, վերջերս ինչ տեղի ունեցավ։ Ընդհանրապես Նիկոլ Փաշինյանին ասացին, որ Հայաստանում կա կոռուպցիա։ Ես հոգեբանորեն կարծում եմ ապացուցված է, որ մարդը ամենաշատը վիրավորվում է նրանից, ինչում կա ճշմարտություն։ Ու երբ որ Նիկոլ Փաշինյանին անվանեցին, ասացին, որ Հայաստանում կա կոռուպցիա, նա ընկավ հոգեխանգարմունքի մեջ։ Եվ ինձ թվում է այդ համբալը, վիզ կտրելու շարժումը, որը իդեպ վիզ կտրելը բնորոշ է ադրբեջանցիներին, հայերի մոտ տարածված երևույթ չէ, վիզ ու գլուխ կտրելը, ինձ թվում է Նիկոլ Փաշինյանի քաղաքական շիրմաքարը դրվեց այդ օրը։ Բայց նա, քանի որ ինչպես մատնանշում է քաղաքական գիտելիքներից զուրկ է, բնականաբար չի կարողանում հետևել նաև քաղաքական ընթացքին, քաղաքական տրամաբանությանն ու փիլիսոփայությանը։ Կարծեմ ազգային ժողովում այդ օրը դրվեց Նիկոլ Փաշինյանի շիրմաքարը, որի հուղարկավորությունը տեղի կունենա որոշ ժամանակ անց, մի քիչ խախտվել ժամանակակցությունը։ Շատ լավատեսորեն եք հարցին մոտենում, ես դրա մեջ նաև սառը պրագմատիկ հաշվարկներ կարող եմ տեսնել, ինչու, որովհետև կառավարման այն ոճաբանությունը, որը ընտրել է Նիկոլ Փաշինյանը, ինքը կառուցված է անընդհատ օրակարգի առաջին համարը լինելը։ Այսինքն կային, հիշում ես, հնում թագավորները կամ պալատներում կային ծաղրացուներ, կամ ծաղրացուի կամ այդպիսի լիդերներ են կան, կոչվում են խամաճիկ լիդերներ։ Խամաճիկ լիդերը ինքը միշտ պետք է կապկություն անի։
ինքը միշտ պետք է ծամածորություններ անի, ինքը միշտ պետք է ոչ ստանդարտ քայլեր անի, ինքը միշտ պետք է օրակարգի համար առաջինը լինի։ Դու հիշում ես, չէ՞, ինչ ընկճախտ է իր մոտ առաջանում, երբ իր դիտումները սկսում է իջնել։ Երբ որ կա օրինակ երկրում մի մարդ, որը on-line ռեժիմով ավելի նրան շատ են հետևում, քան իրեն, չէ՞, ինքը սկսում է մտածել, այսինքն որպեսզի գնաց մտածես, օրինակ Լարսում ճանապարհները փակված են, հա, ինչ լուծում գտնես, Ալիևը կրակում է, ինչպես անվտանգությունը ապահովես, Իրանի հետ ոնց որ պետք է հարաբերություն, այսինքն պետական այրի հիմնական գործառույթը, հա, պետության անվտանգությունն, մարդկանց բարեկեցությունից ինքը գիշեր ցերեկ մտածում է կամ իր խորհրդականներին հանձնարարում ասում է մտածեք ինչ նոր մուրջ, ինչ գունավոր բանտիկ, ինչ նոր ֆրազեոլոգիա ես դնեմ դաշտում, որ գոնե 1-2 օր օրակարգը պահեմ։ Դա մեկ։ Երկրորդը այդ իր ոչ ստանդարտ կամ պաթետիկ զեղումները պետք է բացատրվեն նաև մի ավելի խորքային process-ներով, հա։ Միգուցե իշխանության այդպիսի կորցնելու վտանգ կա դրսից եկած իմպուլսներ, չէ՞, սարսափը կա, արտաքին քաղաքական վեկտորում իդեպ երբ այդպիսի հիստերիան դրեց հայրենական մեծ պատերազմի մայիսի 9-ի իրադարձությունների նախաշեմին, երբ որ պետք է գնար Մոսկվա գնաց, արդյոք իր ցանկություններ, չեմ կարծում, որ ինքը իր կամքով կգնար, իր կամքով ինքը գնաց Էստոնիա, իր կամքով ինքը գնում է եվրոպական այդ գագաթաժողովներին մասնակցում, որտեղ իրեն որպես իրենց այդպես ասած բուծած կենսակերպ, կենթանաբանական էակ իրենց փոքրիկ երեխայի գլուխը շոյում են, հա, ուրիշ համակարգերում ինքը օտարացին է եւ այդ օտարացնությունը ինքը նաև դրսևորում այդ հիստերիկ պորտկումներով։ Ներքաղաքական այսպիսի դեմարշները նաև որոշակիորեն դրսից ստացած ապտակների պատասխան են, հա, ոչինչ, դուք դրսում ինձ նեղում եք, զատո ներսում տեսեք ես ինչ հերոս։ Իսկ նորից նույն աբիժնիկի հոգեբանությունն է այստեղ աշխատում։ Դրա համար այս ծեծում ես դրսում, առույց ես կտրում ներսում։ Ես կարծում եմ, որ աշխարհում ոչինչ ուղղակի չի կատարվում, առանց ոչ մի հիմնավորման չի լինում։ Այն ինչ տեղի ունենում հայ ազգի համար, երևի թե նրա համար է, որ այս խավարանի ճանապարհով անցնելուց հետո մենք հասկանանք, թե ինչպիսի լիդեր չպետք է լինի երբևիցե Հայաստանի հետ։ Թանկին ենք վճարում։ Թանկին ենք վճարում, իհարկե, որովհետև երբ որ դու ընկնում ես սատանայի այդ հաճույքների դաշտը, իսկ այսօրվա իշխանության պաշտոնական գաղափարախոսությունը հաճույքի մեջ, մեղքի մեջ թաղվող հասարակություն ունենալն է։ Մտածեք միայն այսօրվա մասին, որտեղ հաց այնտեղ կաց, երկարաժամկետ չկա պատմական հիշողություն, չկա հայկական ինքնություն, չկան ազգային արժեքներ, ապրեք այսօրվա կուրսով, զուր գերազանքներից, նպատակներից, ենթարկվեք, խոնարհվեք իշխանություններին, որովհետև պոպուլիզմի կարևոր իդեան որն է, որ իրենք են միայն ճշմարիտ իմացողները, ճշմարտությունը միայն իրենց է հասու եւ ողջ ժողովրդի անունից իրավունք ունեն խոսելու միայն իրենք։ Պարզ է, չէ՞, որ այսօր նույնիսկ այսպես ասած պարլատական սոցիոլոգների տվյալներով իրենց ռեյտինգը 10-12% է, լավ թող 14-15% լինի, չէ՞։ Իզորոյա բարձրացնել այդ ռեյտինգը, որովհետև առաջիկայում եթե ուրիշ հարց է, տեսեք, այստեղ ինչն է կարևոր, ինչ են իրենք անում։ Իրենք դաշտը այլասերելով, ես դա կոչում եմ պոլիմորֆիկ այլասերվածություն։ Այսինքն այլասերվածությունը մենակ մի դաշտում չի, հա, նրանք այլասերում են մարդկային հարաբերությունը, այլասերում են քաղաքականության մասին պատկերացումները, այլասերում են անվտանգության պարադիգմանը, այլասերում են արժեքները, եւ այս համատարած պոլիմորֆիկ այլասերվածության մեջ իրենք մարդկանց զրկում են որևէ հույսի շողից։ Այսինքն մարդկանց մեծ մասը մտածում է, չէ՞, այսինքն ինչ արեց իշխանությունը։ Իշխանությունը հայհոյեց, ընդդիմության ներկայացուցիչները այս կողմից հայհոյեցին, երրորդն էլ ասեց դե իրար արժանի են։ Այսինքն չկա մի հատ, այլ իրենք չեն թողնում նոր այլընտրանքի։ Ամեն ինչ եւ այդ համատարած եւ այդ այլասերվածության ֆոնի մեջ ինքը նորից վերարտադրվի, որովհետեւ երբ որ ինքը իր համար սահմանում է հիմնական ընդդիմադիրներ, պարտներներ, որոնց հետ ինքը սկսում է սպարինգ անել, այդ իր ընտրած ոչի մեջ ինքը կարող է լինել իրականում առաջին համարը, չէ՞, բայց դաշտում, օրինակ մեզ համար, չէ՞, մեր քաղաքական ճաշակները ուրիշ են, հասարակության ժողովրդի մեծ մասի համար ուրիշ են, բայց երբ որ այս համատարած աղմուկը, իսկ դա արհեստականորեն դա պլանավորված աղմուկ է, մարդը որպես կենդանի էակ ինքը հազարամյակներ սովոր է ապրել կանխատեսելիության միջավայրում։
երբ որ քո շուրջը անկանխատեսելություն, անորոշությունների արգելակը շատ է, մարդը ուղղակի դադարում է գործել, դադարում է մտածել, տրվում է խարխուլ մակույկով հանձնվում է այս օվկիանոսին, եւ մենք դառնում ենք իներցիոն ազգ, մենք չենք նույնիսկ մեր ինքնապաշտպանական բնազդները սկսում են թուլանալ, չարձագանքել, այդպիսի հասարակությունները սոցիալական մահվան եզրին են։ Կարծեմ ժամանակին Ֆրանսիայում ասված, որ ֆրանսիացիները հրաժարական են տվել։ Հիմա տպավորությունն է, որ իրոք թեկուզ ժամանակավոր, բայց հասարակությունը հրաժարական է տվել, որովհետև նայեք, մեր հաղթանակների հետ կապված մայիսի 9-ը որ ասացիք, օրեր առաջ պատիվ ունեմ խմբակցությունը կարծեմ, հայտարարության նախագիծ էր ներկայացրել հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 80-ամյակի հետ կապված։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովում մերժվեց այդ նախագիծը, ու ընդ որում մերժվեց անհեթեթ պատճառաբանություններով, падգամավորներից մի աղջիկ անունը չեմ էլ հիշում, որովհետև իրականում չունեն քաղաքական ոչ կենսագրություն, ոչ դիմագիծ, որ անուններն էլ տպավորվի, ասաց, որ այս հայտարարությունում նշված չեն ԱՄՆ-ն եւ Մեծ Բրիտանիան։ Հաջորդ մի այլ падգամավոր Մարիա Կարապետյանը ասաց, որ այս նախագծում չկա գնահատականը խորհրդային միության կողմից իրականացվող ռեպրեսիաների, կարելի էր կարծել, որ ինչ-որ աշխարհաքաղաքական հայտարարություններ ընդունվում կամ ինչ-որ գնահատական էր տրվում, քաղաքական գնահատական խորհրդային միությանը, այնինչ ընդհանրապես այդ հայտարարությունում պետք է ամրագրվեր մեր հաղթանակը, մեր նպաստը ֆաշիզմի դեմ հաղթանակին հայրենական մեծ պատերազմի ժամանակ։ Իդեպ այնպեսի նպաստ, որ հայ ժողովուրդը գոնե ամենասարսափելի գներից մեկն է։ Յուրաքանչյուր երկրորդը չի վերադարձել ռազմաճակատին։ 300,000 զոհ։ Քո պապերն են այնտեղ այրուն դրել, կյանք դրել, որպեսզի մենք ապրենք, եւ մենք ենք այդ հաղթանակի սերունդը, դա մերն է, չէ՞։ Հիմա դու մեզնից խլես, ինչ պատրվակներով, գիտեք ինչ, այդ քննադատական մտածողությունը կամ այդ նոր գլոբալիստական աշխարհակարգի իդեոլոգիան, որի իրական այդ տեղապահներն են իրենք Հայաստանում, նա այդպես էլ հարցին մոտենում է, որովհետև գլոբալիստական աշխարհակարգի կամ այդ նոր հեղափոխական մշակույթի կրողները իրենք ինչի վրա պետք է հարձակվեն։ Իրանք պետք է հարձակվեն տվյալ հասարակության ավանդական արժեքների վրա։ Ավանդականը, քո ինքնությունը, menքը մեզ իրար ինչ է կապում։ Մեզ իրար կապում է հայրենականի ցեղասպանության զոհի բարդույթը, հայկական լեզուն, մշակույթը, եկեղեցին, ավանդույթը, սովորույթը, որպեսզի այդ միավորող հանգամանքը չլինի, քեզ պետքա կոտրեն եւ հարձակվեն այդ արժեքների վրա, կասկածի տակ դնեն, համատարած կասկածի տակ դնել երկրորդ աշխարհամարտը։ Նոր քաղաքագիտական նոր տրենդների մեջ պատմական հիշողություն եւ հիշողության քաղաքականություն։ Երկուսն էլ 90-ականներից հետո, երբ ԽՍՀՄ փլուզվեց, արևմտյան կենտրոններում դրա առաջամարտիկը լեհական քաղաքագիտական դպրոցն է, իրենք սկսեցին պատմությունը վերախմբագրել։ Հիմա այս հաղթանակների մերժման, հաղթանակների նկատմամբ սարսափի եւ հաղթանակները առհասարակ հայ ժողովրդի հիշողությունից ջնջելու, որովհետեւ նայեք, պարզվեց արդեն վախենում են հայրենական մեծ պատերազմում մեր ունեցած ներդրումից, Արցախ բառից հրաժարվեցին, հայրենական պատերազմից հրաժարվում են, Շուշիի մասին այլ առհասարակ որևէ խոսք չհնչեց, Արցախյան առաջին ազատամարտի հաղթանակների մասին մոռացվում է, ոչ միայն մոռացվում են հաղթանակները, այլ նաև արժեզրկում են հերոսներին, ազգային հերոսներին։ Մենք հիմա բոլորս դառնում ենք ով աշխատում է եւ հարկ է մուծում, այսինքն կատարում է իր պարտավորությունները հարկային օրենսդրությամբ սահմանված, նա ավտոմատ դառնում է եւ իր քայլի հիմնադրամի, որովհետեւ այդ բոլոր այդ հարկատուները, որոնք հպարտ քաղաքացիներ են, բարբերաբար ստանում են նամակներ, ծրարներ, որտեղ նշվում է, որ կամավոր պարտադիր սկզբունքով իրենց թիվ 1 հերոսի կարգավիճակը պահելու համար ինչքան գումար պետք է վճարել։ Հիմա դա բերում է նրան, որ մենք նկատի ունեմ հավաքական առումով ոչ թե մենք, որ պարտություններն են այսուհետ դառնալու մեր ազգային հպարտությունները, ու մենք պետք է մեր պատմության էջերում ֆիքսենք միայն այդ խայտառակ դրվագները որպես հպարտության բան։ Հիմա ասում եք քարավանով ենք անցնում, Մովսեսին 40 տարի պահանջվեց, որպեսզի հրյաներին անապատով տանի։ Մեզ լավ ինչքան ժամանակ է պահանջվում, որպեսզի վերջապես մենք ազատվենք այն ազգային ողբերգությունից ու ամոթից, որը այսօր շատ բարդ խոհապետական հարց է այս իրավիճակում ընդդիմադիր դաշտը, ընդդիմադիր ուժերն ու ընդդիմադիր անհատները մեծ անելիք ունեն, որովհետև նրանց վրա է
մնում այն հսկայական բեռը մեր ազգային արժեքների վերհանման, մեր հպարտությունների կրկին արծարծման եւ նորից հասարակությանը դեպի հաղթանակներ տանելու։ Տեսեք, Մովսեսը երբ որ առաջնորդեց իր ժողովրդին եւ հանեց եգիպտական գերությունից 40 տարի անապատում դեգերում էին, չէ՞։ 40 տարին մի փոքր երկար կամ մի փոքր կարճ ժամանակահատված է, որի ընթացքում դու կարողանում ես ստեղծել նոր սերունդ։ Այսինքն ջնջում ես օրինակ ստրկամիտ հոգեբանությունը, ստեղծում ես ազատության համար պայքարող հանուն հայրենիքիդ զարկելու եւ զարկվելու համար պատրաստ նոր սերունդ։ Մենք խավարանով երբ որ անցնում ենք, տեսեք այդ վերջին անկախության տարիներից սկսած մեր անցած ճանապարհը այդ դեգերումների ժամանակահատվածն է, որտեղ մենք ունեցանք սերունդ կամ ինչու խորհրդային սերունդը կարողացավ այ խորհրդային տոտալիտար այդ կոմունիզմի բռնաճնշման տակ հանկարծ հայրենիքի գաղափարը վարկ արկայծեց հանուն Արցախի միլիոնավոր մարդիկ ոտքի կանգնեցին ազգային խնդիրը լուծեցին անկախության սերունդը մսխեց այդ արժեքները, չէ՞, հետեւաբար այդ գուցե մեզ 40-ա տրված, գուցե ավելի երկար, գուցե մենք արդեն մոտենում ենք վերջնակետին, բայց Նիկոլը եկեք ընդունենք անդունդի այն հատակն է, որից ներքև ես չեմ պատկերացնում էլ ինչ կարող է, արհավիր կարող է գալա։ Հիմա դրանից հետո պետք է իհարկե լինի արդեն զարթոնքը, ազգային վերածնունդը եւ այլն։ Այդ տեսանկյունից բնականաբար մենք ունենք այնպիսի իրավիճակ, որ այդ խոսեցիր իշխանության, խոսեցիր ընդդիմության մասին։ Ես խնդիր ավելի շատ տեսնում եմ իշխանությանը հակադրվող, որը քաղաքագիտության մեջ կոչվում է կոնտրէլիտա։ Կոնտրէլիտայի մեջ է խնդիրը։ Մեր ժողովուրդը նույնն է, հազարամյակներ շարունակ։ Ժողովուրդը դա այն բրնձի հատիկներն են, որոնց առաջնորդում են սև չամիչները կամ լիդերները կամ էլիտան։ Այո, էլիտան այդպեսին է եւ Նիկոլ Փաշինյանենք առանձնապես էլ ջանք ու եռանդել ժողովրդավարության շիրմայով չեն ծածկվում, չէ՞։ Իրանց դիմակը պատրված է վերջ, արդեն մի 3-4 տարի առաջ իրանց հուզում էր Facebook-ներում մարդու իրավունքներից հանկարծ որ խոսում են ինչ որ հրաժարական հիմա անթակույց ծեծը խրախուսում են ու ասում են լավ էլ արել են վենդետա դեռ լինելու է, չէ՞, եւ այլն, ծեծողներին կալանավորում ձեռ։ Հետեւաբար այդ տեսանկյունից եթե էլիտան այդպեսին է, կոնտրէլիտան պետք է հակաարժեքներ, չէ՞, այս սրանց արժեքներին մենք պետք է ուրիշ արժեքներ դիմակայենք։ Ես մի քանի անգամ ասել եմ, երբ որ դու նախ եւ առաջ պետք է լավ գիտակցես, թե ով ես դու։ Ես ու դու գոնե այնպեսին չեն, ինչպես Նիկոլի թիմակիցները, չէ՞։ Հետեւաբար մենք այդ կոնտրարժեքային համակարգը շատ ավելի ամուր պետք է քարոզենք, մեր շուրջը մեր նմաններին համախմբենք, ինքնահամախմբենք։ Ինքնահամախմբման հետո է գնում ինքնաազատագրումը։ Մենք այսօր ընդդիմությունը խիստ ցակուցրիվ է, նույնիսկ շատ ավելի կոշտ պայքար են երբեմն նկատում ընդդիմության շարքերում, քան թե իշխանություն ընդդիմություն փոխհրաձգություններում, չէ՞։ Իհարկե ջլատում է ուժերը, դա նույնպես հուսահատության մի նոր ալիք է հասարակության մեջ։ Հասարակությունը տեսնում է այդ իմպուլսները, որ եթե այս մի քանի դիմադիրով իրար հետ չեն միավորվում, բայց ինչ են ուզում Նիկոլիից, հա, հետեւաբար այս բոլորը իրանք գործոններ են։ Կոնտրէլիտան մի կարևոր խնդիր պետք է լուծի, իմ կարծիքով։ Դա ազգային նոր գաղափարն է։ Դες Նիկոլը լավ վատ ինքը սահմանել է իրական Հայաստան։ Ինքը ասում է Հայաստանի Հանրապետություն, չի ասում հայ ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Իր համար կապ չունի այդ քաղաքացիությունը հնդիկն է, պարսիկն է, պակիստանցին է, թե ովն է, իրան պետք է ինչ-որ տարածք, քաղաքացիներ, անձնագրով քաղաքացիներ, ինքն է լինի վարչապետ ու ցմա, ինչպես ինքն է իր համար որոշե, որքան ինքը կա, ինքը լինելու Հայաստանի Հանրապետության վարչապետ, չէ։ Ես այդպես չեմ ուզում։ Կամ ինքը լինի Ես ուզում եմ ունենամ խորապես ազգային հայրենասիրական, որովհետև 21-րդ դարը պատրիոտների դարաշրջանն է։ Ամերիկայից ավելի ոչ կարա գլոբալ լինենք, գլոբալիստական լինենք, ոչ էլ ժողովրդավարական լինենք, բայց Ամերիկայի նախագահը ասում է 21-րդ դարը հայրենասերների։ Այն երկրները տեսեք, որտեղ էլիտաները պատրիոտիկ դաստիարակությամբ օժտված, իրենց ինքնությունը չժխտող, իրենք ինքնության հետևից գնող դրա համար պայքարող են, նրանք այսօր թելադրող են։ Իսկ այն ազգերը, որոնք հանձնված են, եւ այսպես ասած մենք հոգնած հասարակության բարդույթի մեջ ենք, հա մտածում ենք լավ մեզ հանգիստ թողեք, պարտվել ենք, թողեք կամ ինչ ուզում են թող անեն, գլուխներս կախ ամեն մեկը բարփակվել են։ Ես շատ եմ ճանաչում, լավ մարդիկ են, հա, ինչ որ հաջողակ բիզնեսմեններ են, փակվել են իրենց նեղ ընտանիքներով, ընկերական շրջապատներով, չեն հոգում, քաղաքականությունից օտարված են, նրանց ներարկել են, որ այ քաղաքականությունը վատ բան է, քաղաքականությամբ հանկարծ չզբաղվեք, եւ այդպիսի մարդիկ էլ փաստացիորեն թույլ են տալիս, որ այդ ագրեսիվ փոքրամասնությունը
մեծամասնությունը, որ զավթել է պետությունը, իշխանությունը, ինքը կարողանա իր արժեքները շարունակ նաև թելադրել մեզ բոլորիս։ Դրա դեմը պետք է առնել։ Աստված տա, պարոն Գալստյան, որ մենք 40 տարի անապատով չդեգերենք, որովհետև մենք ժամանակ չունենք, բացի մեր տենալուց, մեր կորուստներն են այնքան անդառնալի, դրա համար արի որոշենք մեր սերունդը ծնելա այդպիսի ֆենոմեն Նիկոլ Փաշինյան։ Մեր սերունդն էլ դրան վերացնի, չէ՞, այսինքն այն հիդրան, այն ծովահրեշը, որը ծնվել է մեր ընդերքում։ Այս մեծ հաշվով մենք տարեկիցներ ենք ու երկրի վարչապետն էլ է մեր տարեկիցը։ Մեր մեծերը իրանց խնդիրը մեր մեծերի համար կար արտաքին թշնամի, նրանք արտաքին թշնամուն ծնկի բերեցին։ Միգուցե այդ պատմական հաղթանակի էյֆորիան հետո տրանսֆորմացրեցին քաղաքական համակարգը, չկարողացան պետական համակարգը, չկարողացան ճիշտ ռելսերի վրա դնել, շատ բաներ ձևախեղվեց, ձևափոխվեց, որովհետև եկեք ընդունենք օբյեկտիվորեն գնահատելու համար, որ Նիկոլ Փաշինյանը դա 18 թվականի ծնունդ չի։ Իհարկե, միանշանակ, բայց արի որոշենք մեր սերունդը բերել է դրան, մեր սերունդն է դուրս շպրտել։ Իրեն դուրս շպրտի, իդեպ մի ձեր լավատեսություն չասեմ, մի դիտարկման հետ համաձայն չեմ, որ Նիկոլ Փաշինյանը այն անդունդն է, որից ներքև կարծես չկա, որովհետև նայեք, մենք 300,000 քառակուսի կիլոմետր մեծ Հայաստանը մասնատվեց եւ աստիճանաբար մենք հասել էինք նրան, որ թվում էր թե հայրենիքի սահմանների մասին չեմ խոսում, բայց մարդկային որակի մասին եմ ասում։ Եթե դու Նիկոլից ավելի բետար մարդ ու գիտես ու վտացում ես, որ նրանից ավելի վատը կարա լինի քպեական падգամավորներն են, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը գիտեք, բայց Աստված մի արասի թե հանգարց դառնան Նիկոլ Փաշինյանի իրավահաջորդը, ես չինական կլոններն են։ Նիկոլ Փաշինյանը ապացուցեց, որ մասնատման տեղ մեր հայրենիքի դեռ կա։ Ու շարունակեց մասնատել։ Խոսում ենք, ուրեմն, երբ որ խոսում ենք անդունդի մասին, ոչ թե հայրենիքի սահմանները գիտեք, այնքան կարափոքրանա, ինքը ինչքան։ Կառավարական առանձնատունն էլ եթե մնա Հայաստանի Հանրապետություն ու դրոշակ, սպասարկող անձնակազմով իրան լիոլի բավական է, հա։ Ես անդունդ ասելով մարդկային որակների մասին եմ խոսում ու Աստված չտա, որ դեռ մեզ այնպիսի փորձություն ուղարկի, որ մենք մի հատ էլ Նիկոլից ավելի վատ տեսակին հաղթահարման ասենց եմ ասում, Աստված հեռու տանի նման սցենարից եւ հաղորդումը ավարտենք ձեր իսկ մատնանշած առաքելությամբ, որը դնում եք մեր սերնդի վրա, որ մեր սերունդն է Նիկոլ Փաշինյանին կոպիտ ասած ծնողը, մեր սերունդն էլ նրան պետք է դուրս շպրտի քաղաքական թաթերաբերից։ Զինակից Հայկ Ասատրյանը մի փայլուն ձևակերպում ունի, ասում է. «Տվեք ինձ գեթ մեկ սերունդ, հայրենիքով տապակվող, հայրենիքի համար զարգող ու զարգվող գեթ մեկ սերունդ, ու ես կտամ ձեզ հավարժական հայրենիք։ Մենք այդ սերունդը պետք է կերտենք ձեզ հետ միասին»։ Հենց այս նոտայի վրա էլ ավարտենք հաղորդումը։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ մեզ սիրուն կալվելու համար։ Մեծաբեյ հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ զրուցում էինք քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Խաչիկ Գալստյանի հետ, այսօր այսքանը կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։